Բարև սիրելի Գլենդիլի հայամայնք, ես Դավիթ Մնացականյանն եմ։ Այսօր ես ուզում եմ խոսել ձեզ հետ ոչ թե որպես տեխնացու, այլ որպես ձեր համայնքի անդամ։ Մարդ, ով հասկանում է իրավիճակի լրջությունը։ Այս ընտրությունները դարձել են աննախադեպ։ Մենք ունենք 12 տեխնացու, որոնցից 9 հայ են։ Առաջին հայացքից սա կարող է թվալ հպարտության առիթ, բայց իրականում սա ստեղծել է մեկ այլ լուրջ խնդիր՝ խառնաշփոթ։ Մարդիկ շփոթված են, չեն հասկանում ում վստահել, ով է իրական, ով է խոսում, ով է գործում, եւ սա վտանգավոր իրավիճակ է։ Խնդիրը. մենք բոլորս ճանաչում ենք իրար։ Հայ համայնքը փոքր է, մենք գիտենք ով է, եւ հենց դրա համար է, որ այսօր ավելի շատ հարցեր կան, քան պատասխաններ։ Ինչու հիմա բոլոր ակտիվացան, ինչու հիմա բոլորը հիշեցին համայնքի մասին, ինչ ուժեր են կանգնած տեխնացուների ետևում, ինչու հիմա բոլորը պատրաստ են օգնել։ Բայց հարցը սա է, որտեղ են նրանք վերջին 5-ից 10 տարիներին։ Մոլորեցնող քաղաքական մշակույթ։ Մենք տեսնում ենք մի վտանգավոր միտում, դռնեդուր այցելություններ, տարեցներից խոսակցություններ ազդելով նրանց զգացմունքների վրա, գեղեցիկ խոսքեր, շռայլող խոստումներ, բայց առանց ապացույցների։ Սա քաղաքականություն չէ, սա մանիպուլյացիա է։ Եվ մեր համայնքը արժանի ավելի բարձր մակարդակի։ Արթնացեք ժողովուրդ։ Աջակցությունների մշակույթը։ Մենք տեսնում ենք նաև մեկ այլ լուրջ խնդիր։ Տեխնացուները փորձում են տպավորել աջակցություններով, endorsements, կազմակերպությունների անուններով, քաղաքական կապերով։ Բայց եկեք հարց տանք, այդ աջակցությունները ինչի հիման վրա են։ Իրական աշխատանքի, թե հարաբերությունների, թե քաղաքական հաշվարկների։ Եվ գործող պաշտոնյաները աջակցում են իրենց նման տեխնացուներին, առանց հանրային բացատրության դա առաջացնում է լուրջ հարցեր։ Արդյոք սա արդարմրցակցություն է։ Թե համակարգը փորձում է վերարտադրել ինքն իրեն։ Սիրելի հայ համայնք, այս իրավիճակը պարզելու համար ես անում եմ բաց հրապարակային քայլ։ Ես հրավիրում եմ բոլոր տեխնացուներին բաց բանավեճի, ոչ թե խոսքերի համար, այլ փաստերի, որպեսզի յուրաքանչյուր տեխնացու հրապարակայնորեն ներկայացնի իր անցած ճանապարհը, իր աշխատանքի արդյունքները, իր ներդրումը համայնքի մեջ վերջին 10 տարիների ընթացքում, իր ներդրման աղբյուրը, ոչ թե քարոզարշավային խոսքեր, այլ իրական փաստեր։ Հարցեր բոլոր տեխնացուներին։ Ես կոչ եմ անում, որ այս հարցերը տրվեն յուրաքանչյուր հայ տեխնացուի։ Վերջին 10 տարիներին ինչ եք արել այս համայնքի համար։ Ինչ կոնկրետ ծրագրեր եք իրականացրել, ում եք օգնել, ինչ արդյունքներով, որտեղ եք աշխատել եւ ինչ պատասխանատվություն եք կրել։ Ինչ եք կառուցել, ոչ թե խոսել։ Ով է ձեզ աջակցում եւ ինչու։ Ինչ շահեր են կանգնած այդ աջակցությունների ետևում։ Եթե արդեն եղել եք այդ պաշտոնում, ինչ եք անձամբ փոխել։ Ինչու հիմա պետք է վստահենք ձեզ։ Եթե այս հարցերին չկա հստակ պատասխան, ապա կա լուրջ խնդիր։ Իրականության պարզ ձևակերպում։ Այս ընտրությունները չպետք է որոշվեն, ով ավելի գեղեցիկ խոսեց, ով ավելի շատ այցելեց տներ, ով ավելի շատ խոստացավ, այլ պետք է որոշվեն, ով ինչ է արդեն արել, ով ինչ արդյունք է տվել, ով ինչ արժեք է ստեղծել։ Համայնքի հաստատությունը։ Ես անձամբ լսել եմ բազմաթիվ մարդկանց։ Մարդիկ ասում են, որ բոլորը նույնն են։ Սա ամենավտանգավոր միտքն է։ Եվ մարդիկ դադարում են տարբերակել, դա նշանակում է վստահությունը կոտրվել է։ Եվ մենք պարտավոր ենք դա վերականգնել։ Իմ ուղերձը։ Ես ձեզ չեմ ասում հավատացեք ինձ։ Ես ասում եմ ստուգեք ինձ, ուսումնասիրեք ինձ, հարցրեք ինձ եւ նույնը արեք բոլորի համար, որովհետեւ սա ձեր ընտրությունն է, սա ձեր քաղաքն է, սա ձեր երեխաների ապագան է։ Ընտրվողները կատարել են որոշումներ, որոնք անդրադառնալու են ձեր եւ ձեր ընտանիքի կյանքի որակի, կենսակերպի, կենցաղի, բիզնեսի, ներկա եւ ապագայի վրա։ Սիրելի հայ համայնք, այս ընտրությունները պետք է դառնան շրջադարձային։ Մենք պետք է վերջ դնենք մոլորեցնող խոսքերին, անհիմն խոստումներին եւ փակ քաղաքականությանը։ Ժամանակն է բարձրացնելու ստանդարտը, ժամանակն է պահանջելու ճշմարտություն։ Ժամանակն է ընտրելու ոչ թե խոսքը, այլ գործը, ոչ թե պատկերը, այլ իրականությունը։ Եթե մենք դա անենք, մենք ունենանք ուժեղ քաղաք եւ հզոր ուժեղ համայնք։ Եթե ոչ, մենք կկրկնենք նույն սխալները։ Ընտրությունը ձերն է։ Տեր կանգնեք ձեր իսկ ապագային։
Շնորհակալություն։